Ողջույն բոլորին, ողջունում եմ բոլորիդ, շահունակում ակարանցինը, բոլորս կրկին տանն ենք, ես շահունակում եմ մնալ տանը, բայց այդ չի խանգարում, որպեսի ես իմանամ, թե ինչ հա կատարվում ձեր մոտ։ Ես այսօր պատրաստել եմ իմ երկրորդ ստենդափը, բայց մինչ այդ ուզում եմ շատ շնորհակալություն հայտնել առաջի տնային ստենդափի արձագանքների համար, դուք նենց արեցիք, որ ես պատրաստեմ երկրորդը, բայց մինչև երկրորդը սկսել է, ես էլ ունեմ մի հատ ցանկություն, քանի որ ես չնայած տանն եմ, բայց շարունակում եմ ձեր համար աշխատել, ես էլ ուզում եմ դուք էլ իմ համար մի հատ լավ բան անեք, հենց հիմա բաժանորդագրվեք իմ YouTube-ի ալիքում, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեք իմ վիդեոները, ոնց որ ես տանից լավ բան եմ անում ձեր համար, դուք էլ տանից լավ բան եք անում իմ համար, ասես պահում ենք շատ մեծ սոցիալական հեռավորություն, բայց անում ենք իրար համար լավ բաներ։ Ավանդույթները չեն խախտում, այսինքն ես մի պաս սպասում եմ, դուք իշտում եք ներքև, սեղմում եք բաժանորդագրվելու վրա, սեղմում եք զանգակի վրա, որ առաջինը ստանաք վիդեոները, ես տեղ չեմ գնում, այսինքն սպասում եմ, չեմ սկսում, սպասում եմ ձեզ։ Այմա ես ինձ լավ եմ զգում ու արդեն կարանք սկսենք ստենդափը։ Բոլորս կարանտինի մեջ ենք ժողովուրդ ու կարանտինում դու իմանում ես լիքը բան ինքդ քո մասին։ Առաջինը դու բացահայտում ես, որ մեծ սուտասան ես, ասեմ ոնց, կարանտինի սկզբում շատերը ասում են, լավ ախպեր, տունն եմ մի ամիս, լիքը գիրք կկարդամ, ու ոչ մի բան էլ չեն կարդում, միակ բանը, որ կարդում են, դա նուտելայի վրի ժամկետն է, որ կարդում են, դաժե եթե անցած ալնում, մի հատ ասենց հոտ են քաշում, ասեմ, այ մարդ բան չկա ու լցում են ստամոքսների մեջ։ Չի կարա տան մեջ բացվի գիրքը, եթե գրքից մի քիչ են կոն բացված է լեյսի պաշկեն։ Գիրքը բացում ես, հասկանում ես, ինքան ժամանակ գիրք չես կարդացել, որ պետքա մինչև այդ գիրքը մի հատ էլ այբենարանը բացես, ասենց կրկնես, որ կանես այդ գիրքը կարդաս։ Այս կարանտինը ինչ սկսել է, իմ ուսանողական ցաղը բաժանվել է երկու մասի։ Ես առավոտից իրիկուն խաղում եմ PlayStation, իսկ Սոնան առավոտից իրիկուն պարապում է, մարզվում է, որ ֆիզիկական է լինի տեղում։ Ես PlayStation, ինքը պարապել, ես PlayStation, ինքը պարապել, ու եկա մի բա, որ ասկացա, որ դե արդեն всё, այն ամոթ այն, որ էլ չի կարացեն շարունակվի, ու հիմա կամած Սոնային սովորացնում եմ PlayStation խաղալ։ Իսկ երբ PlayStation չենք խաղում, ինչ ենք անում, նայում ենք հեռուստացույց, արա նայել է, որ նա խմում ենք, ինչ կա չկա նայում ենք, ես էլ առավոտից իրիկուն TV եմ նայում, ժողովուրդ, այնքան շատ եմ ես հեռուստացույց նայում, որ երեք հ1-ը պրծա, հիմա ասել եմ արդեն շանթի կեսին, ժողովուրդ, մի երկուից շանթն եմ վերջացնում, բայց ես մի հատ բան չեմ հասկանում TV-ներից, լուրջ, այս կարանտինի օրերին չեմ հասկանում, ինչիա բարի լույսը եթեր հեռարձակվում առավոտը ժամը 10-ին, ինչի կարանտինա պետք է հեռարձակվի իրիկունը ժամը 5-6-ի կողմերը, որովհետև սաղ ազգը այդ ժամին է արթնանում, առավոտը ժամը 8-9-ին քնում ենք, իրիկունը ժամը 5-6-ին արթնանում ենք, ապրում ենք Հայաստանում, բայց լրիվ Ամերիկայի ժամային գոտում։ Զգացել եք, չէ, բոլորս ունենք բացասական ներքին ձայն, այն որ ուղեղներից մեջ անընդհատ վատ բաներ ալցում, բայց մինչև կարանտինը էս ամեն ինչը մենք չենք զգում, որովհետև անընդհատ առօրյան, չգիտեմ, շուխ ուռեր, սիգնալներ, այնտեղ քնիկը տեր խոսում են, անդուր հարևանը տեր վերևից դռրելանում, այդ ներքին ձենին չեն լսում, մենա գիշերներ լսում են, որ հա գալիս է հոգնած գործիստուն, պարկում է ներքին ձենը, ապուշ բաներ են ասում, բայց դենքան հոգնած է լինում, որ քնում է, չեն լսում։ Կարանտինի օրերին լսում ես ներքին ձայնը, որովհետև լռությունն է հիմնականում, այն որ sense նստած ես, ասենք մի ամիթ, մի հատ հազացիր, մեկ է գալիս արա էդի։ Իրապե, ես հազում ես, հա, ես կարող եմ միտես նեղ մաջալին վիրուս բռնիր արա, որսը դու կարող ես տաք ես, ապե տաք ես դու աստա, դու թուքը թուր դու, հլը թուքը թուր դու, ապե ցավում ա, չէ կոկորդը, ցավում ա, չէ, ներվայնանում ես, ասում ես արա խելոք մնա, գնաստեից արա, ես սաղ տոշնի եմ արե, ես անընդհատ լվացվում եմ, անընդհատ ալկոգելով ձեռներս մաքրում եմ, մենակ խանութ եմ գնում, խանութ գնալուց է հագնում եմ մասկա, հագնում եմ ձեռնոցներ, ես ապավ եմ, ինձ ոչ մի բան չկա, ռադկաշի գնա, ես գնում եմ հաց ուտելու, նստում ես հաց ուտելու, մեկ էլ արա գալիս այդ ամերես էլի։ Անգեր, այդ տվարոգը, որ տենց դուխով վեգալում ես, կոխում ես բողազը, ինչ գիտես ով ա սարք է, ձերները մաքուրալ է, կեղտոտ ալ է, վիրուսոտ ալ է, մուալ հաբիբի ալ է։ Ասում ես վսյո գնա արա, էլ ոչ ման չեմ ուզում լսեմ, վսյո վերջ, էլ ոչ մանից գրուզին չեմ ելնում, էլ ոչ ման չեմ մտածում, մենակ դրական բաների մասին եմ մտածում, մենակ դրական բաների մասին ես ուզում մտածես, մեկ է գալիս այս անգամ պապան, ու ինչ ասում,
տեսար, չէ, կարսունատ թազա դեպք, զգացել եք ես կարանցին ինթասկում մարդիկ բաժանվում են տարբեր խմբերի, մի խմբը գիտեք որնա, են որ առավոտի ծիրիգում ոչ նման չի անում, մտնում ա Facebook ու կորոնավիրուսի հետ կապած հումորներ ա գրում։ Հենց սկսեց կորոնավիրուսը, չամուսնացած աղջիկների 95%-ը Facebook-ում անում էր նույն կատակը։ Ես 35 տարիա տունն եմ մնացել, մի ամիսի ինչա որ տունը չմնամ։ Բիթի հումորի վարպետները ասում էին, այ մարդ այդ կորոնա պիվեքը մի խմեք, այ մարդ այսօրին վտանգավոր ա։ Այ մարդ հիմա վերջը գտակ, այդ կորոնան ում շուններ աղպե։ Կամ մարդկանց մյուս խումբը, արա են որ առանց նախադասության մենակ բարերով պանիկա են ստեղծում, են որ նախադասությունը չեն ասում, պրոստը բարեր են ասում։ Աղբեր էսի խաղ աղբեր, չի պեր աղբերի արկե, չի պավորում, 5G բրատ, 5G։ Ալկոգել աղբեր ջան, մասկա աղբեր ջան, Արսեն Թորոսյան աղբեր ջան, Ամերիկայի վահեններ աղբեր, Ամերիկայի վահեններ, պարետ ընգեր, պարետ, աղբեր վակցինա, վակցինա ապե, ոզ աղբեր, տեսար ոզը, արա ինչ ես խոսում, արա ինչ ես դու հասկանում ոզը։ Ու կա մարդկանց երրորդ խումբը, որ առավոտի ծիրիգուն Facebook-ում այս տավար գլուխ կոտրուկնակցում, արա այս իշ գլուխ կոտրուկնակցում ու ասումա դեքը թեք ես թիվը, դեքը թեք, մտնում ես Facebook, սաղ news feed-ը այս գլուխ կոտրուկնա, զզվեցի արդեն, զզվեցի, 73, ես հասրա պատասխանը, էլ ոչ միտը չգցեք, 73 արա, 73! Ըստ լուրերի Չինաստանում շատացել են բաժանվողները կորոնավիրուսի ընթացքում, այսինքն մի քանի հարյուրի է արդեն հասնում Չինաստանում բաժանվող զույգերը, ես հասկացել եմ ինչի այդ ամեն ինչը տեղի ունենում, շատ հնարավոր է բաժանումները այս կարանտինի ընթացքում, որովհետև ժողովուրդ առաջ ոնց է, առաջ ամուսինները շատ չէին տենում իրար, չէ՞ որ ամեն ինչը, որ ամեն մեկ իր գործերով էր, գալիս էին հետո տունը, որ չգիտեմ մարդը հոգնած, քնիկը քսված, շատ ժամանակ չունեին ամեն ինչ ֆիքսելու իր այդ, մի երկու ժամ էին իր այդ ժամանակ անցկացում, իսկ հիմա տես չի, հիմա առավոտի ծիրիկ, ո՞ն ամուսինու, կին տունն է, ու տղամարդը, որ կինո նայելուց մեկ է սենց մանրից ծրվում ա կնգա վրա ու սկսում ա սենց երկար նայել կնգա դեմքին, նայում ա հետո քնիկը ֆրմում ա սենց նայում ա մարդուն, ասում ա ինչ ես տես նայում, մեկի մարդուս մարա, հենց սպասի մտքի մեջ, ես կնգաս աջ աշկը, միշտ էր սենց մի քիչ աշնայում, արա այսի միշտ սենց է եղե, հա, մեկի նայմա ասում որ ես աջ ծունքն էլ է մի տեսակ ոնց որ ծուրը, հա, ես ուպշես ուսերի մասեն է մի տեսակ մի թվավորի անհավասարա կուզիկոտ է, հա, ոնց որ կնիկս, որ ես բլթակը միշտ սենց մեծ էր, հա, ես ոտի մատեր արա ես ինչ գեշ են, արա կնգաս մորսարը ես ում հետ եմ պսակվե, արա։ Բայց դրա հակառակն է կան, որ կինը երկար նայում է ամուսնուն, նայում նայում է մեկի մտքի մեջ ասում է, արա սրա դոշի մազերը միշտ է թշերից սկսե, արա, առաջ տղամարդ ամբողջ օրը տունը չէ ընդամենը երկու ժամ էր տանը լինում, մնացած ժամանակ գործի էր լինում, հիմա սաղորը տունն է ու կինը ամեն ինչ նկատում է, կինը սկսում է մտածել, ասում է, որը իսկ ինչքան ա զուգարան գնում էսի, արա, հիսով ես քակլանը, արա։ Ու Չինաստանում ես ամեն ինչը մի բանի համար էլ է շատ, որովհետև կինը Չինաստանում երկար նայում ամուսնուն, մեկ է սկսում է մտածել, ասում է, արա այս ամեն ինչին գումարած, արա, հենա մի հատ է մարդս չինացի էր, արա, ու դրա համար էլ ընդեղ շատ է, բայց ժողովուրդ ջան, հանգիստ եղեք, հանգիստ եղեք, ես հավատում եմ, որ ես այս ամեն ինչը անցնելու է, ես այս ամեն ինչը անցնելու է, ու էլի գալու են սիրուն, քաղցր ու պայծառ օրերը, որ մարդ ու կնիկ իրար քիչ են տենալու ու քիչ են նկատելու իրար թերությունները։ Ժողովուրդ, կարանտինը մի ամսով էլ երկարացեցին, մի ամսով, պատկերացնում եք մի ամիս հետո աղջիկների վիճակը ինչ ալնելու, առանց գեղեցկության սրահների, առանց էպիլացիաների, առանց էլոսների, առանց մանիկյուրների, պիջիկյուրների, մազերը ներկելու, կտրելու, պատկերացնում եք աղջիկների վիճակը ինչ ալնելու, կամ մի հայաց, կամ մի նայված, հեսա գալու եմ այն ժամանակ, որ հասկանալու ենք, որ աղջիկների թրաշը մեր տղեկիս թրաշից այդքան է շատ չտարբերվում, հեսա գալու եմ մի բան, որ հասկանալու ենք, որ որ աղջիկները նա, մեր աղբերներն են, արա, մեր աղբերներն են։ Իսկ դուք պատկերացնում եք, որ կարանտինը վերջանա, ինչա կատարվելու գեղեցկության սրահներում, այդ սենց երկար եղոնգներով իրար դեմքերը քերելու են տեղերի համար,
Գեղեցկության սրահները դառնալու են կորպորացիա մոնստրը, որտեղ նստած են լինելու մի աշկանի թրաշով, կապուտ գույնի, սենց մեծ եղունգներով գլամուր մոնստրուհիները. Իսկ մեր տղեկի սենց վտանգ չի սպառնում, կարանտինը մեր մոտ ոչ մի բան էլ չի փոխել, չի կարող ոչ մի բան լինի, այ քեզ բան, մենք ոնց փնթի կայինք, տենց փնթի էլ մնացել ենք. Ժողովուրդ, կա մի բան, որ ես տենց էլ չեմ հասկանում, տեսեք, մարդկությունը ինչ ֆանտաստիկ նվաճումների է հասել, ասենք, մարդը թռել է տիեզերք, ոտքա դրել լուսնի վրա, ամենուրեք կան էլեկտրական մեքենաներ, արհեստական ինտելեկտ ունեցող տարբեր սարքավորումներ եւ այլն, չթվարկեմ, բայց այս ամեն ինչի հետ մեկտեղ մարդը մինչև հիմա չի կարող ստեղծի մի հատ ինձ դեմքի մասկա, որ այդ մասկեն հագնելուց այդ ռեզինա ականջները չցավացնի, որ այդ մասկեն դնում ես դեմքի, ոնց ոս ես թրեր դրած ունեն ականջիտ վրա, մասկետ հակնում ես տպավորությունը, որ չարություն ես արե հերետ ականջըտ օրլորում արա, այդնես ծավում արա, դրա համար է վակցինան չեն գտնում, հելեմյան սկզբում պտի ականջը ծավցնող մասկա գտնեն, հետո նոր կանան վակցինան գտնեն. Բայց մենք համաձայն ենք, ժողովուրդ, համաձայն ենք, սկզբում վակցինա ստեղծեք, դուք վակցինա ստեղծեք, թող այդ ականջը տաշող մասկեքի կարիքը էլ մենք ընդհանրապես չունենանք երբեք. Մի խոսքով ժողովուրդ ջան, մնացեք տանը, ես տանից կապավեմ ձեր հումորային չափաբաժինը, մինչև որ վերադառնանք նորմալ բնական աշխատանքային մեր կյանքին, հետևեք բոլոր կանոններին, հաճախակի լվացեք ձեռքերը, ախտահանեք ձեռքերը, հաճախ դուրս մի եկեք տանից, դուրս եկեք մի այն խանութ գնալու համար, այն էլ անպայման դիմակներով եւ ձեռնոցներով, ու ես վստահ եմ, որ մենք շատ շուտով կկարողանանք հաղթահարել այս կորոնավիրուի կորոսավիրուկան, մի խոսքով, այս դժվարությունները կհաղթանենք ու շատ շուտով կգան թույն օրերը. Ժողովուրդ ջան, այսքանների միջնամեկուսացած երկրորդ ստենդափը, եթե հավանեցիք հենց հիմա լայքեք, գրեք ձեր կարծիքը կոմենտներում, իսկ եթե շատ լավը լինեն կարծիքները, դուրս գնա նաև երրորդը, ինչի՞ չէ, բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի վրա, եթե մինչև այս քան ժամանակ չեք արել, տեսեք, նաև մեկ ծիծաղեք, իհարկե դուք իմ համար լավ բան եք, հենց հիմա բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա, որ վիդեոները առաջինը դիտեք ու շատ վիդեոներ դուրս գան. Մի խոսքով ժողովուրդ ջան, մերսի բոլորիդ, կհանդիպենք շատ շուտով ու իշեք, որ ես գալու են շատ լավորել, գալու է ամառը, բասեիններ, մարոժիներ, աղջիկներ, երը բայց դե ծով, ծով պտի մի են է գերի մեն կարած ծով, այլավ, ոչ, կամ ուլեցին մեն էլի, այլավ,